պարպան Գրիգորյան այս երկրում տեղի ունեցող այս ներքաղաքական զարգացումներ, այս համաճարակի համավիրուսի այս ֆոնին ինչ կանով է մեր ազգային անվտանգությանը սպառնում, կա խնդիր թե ոչ? Ընդհանուր առմամբ բնականաբար COVID-ը ագի մեծ մարտահրավերներ է ստեղծել, բայց կառավարության հետ համատեղ բազմաթիվ աշխատանքներ են կատարվել, որպեսզի դրա մինիմումի հասցի, եւ ընդհանուր անվտանգության համակարգը կարելի ասել արդյունավետ աշխատում է։ Եվ այս պահին իհարկե ունենք սպառնալիք, COVID-ը ամբողջովին վերացած չի, բայց մեր անվտանգության համակարգը արդյունավետ աշխատում է։ Մենակ ինչպես է լինում, որ ըստ համացանցի մեր վարակակիրների տվյալները հայտնվում են ադրբեջանցիների ձեռքում կամ մահացածների տվյալները տարածվում են Facebook-ի հայկական տիրույթում, սա ինչ կանով է սպառնալիք? Տվյալների հայտնվելը այլ մարդկանց կամ այլ պետության ձեռքում ուսումնասիրվում են, ԱԱՀ-ն հանրահարական ունի ուսումնասիրելու եւ հասկանալու դրա պատճառը, սպասում ենք բացահայտմանը եւ դրա մասին հավելյալ կտեղեկացի հանրությունը։ Պարոն Գրիգորյան, ներքաղաքական իրավիճակին անդրադառնալով, ինչ վտանգներ եք տեսնում? Նախկինում մտահոգություն ունեիք, որ տարբեր անհատների, գործիչների կողմից հնարավոր են պետության անվտանգությանը հակասող եւ խոսքեր եւ նույնիսկ քայլեր, հիմա ինչ իրավիճակ է? Այս պահին այդ առումով մտահոգելու որևիցե կարիք չկա, ամբողջ պետական համակարգը եւ անվտանգության համակարգը արդյունավետ աշխատում են, իհարկե որոշակի փորձեր եւ քայլեր եղել են, բայց դրանք ամբողջովին չզոհացած են եւ մենք այդ առումով հանգիստ ենք, այս պահին միակ մտահոգությունը կորոնավիրուսի հետ կապված իրավիճակն է եւ կորոնավիրուսի տարածումն է, եւ միակ սպառնալիքը կարելի ասել ներքին կյանքում դա է։ Պարոն Գրիգորյան, վերլուծաբանները նշեցին, որ Էդուարդ Մարտիրոսյանի եւ ոստիկանապետի փոփոխությունը կրկին կապված էր հեղաշրջման հետ, որովհետեւ ընդդիմադիրները ակտիվացել էին, վարչապետը էլի նրանց հանդեպ վստահություն չուներ, եւ կարծեք թե ինչ որ այս համավիրուսի հետ կապված որոշ թերացումներ պատճառ եղան, որպիսի նրանք պաշտոնանք լինեն, ինչպես կմեկնաբանեն։ Հենց դուք նշեցիք, որ վիրուսի հետ կապված իրավիճակով է, դրա մասով բացատրություն դա է եւ միակ պատճառը դա է եղել ընդդիմության ակտիվանալը, որ դրա հետ ընդհանրապես կապ չունի, եւ ընդդիմության որոշակի հատվածի ակտիվացումը, ակտիվացման պատճառը եղել է միայն քրեական գործերը։ Այսօր հակապետական որևէ քայլեր չեք նկատում եւ ինչպես են չեզոքացել, այսինքն ասացիք չեզոքացրել են, ովքեր են եղել, ինչ վտանգ են սպառնացել, գաղտնի է այդ ամեն ինչը։ Այս պահին Հայաստանի Հանրապետությունում հիմնական խնդիրը կորոնավիրուսի հետ կապված իրավիճակն է, մնացած մասով ամբողջովին ամբողջ անվտանգության համակարգը իրավիճակը վերահսկում։ Շնորհակալ։ Դա ճիշտ է։ Պարոն Գրիգորյանի վերջ այդ թղթերը հրապարակվել էր Ադրբեջանում, թե ոչ, կորոնավիրուսով վարակվածների։